առանց այդ երկ շատ աղքատիկ վիճակում են, այդքան մարդուն փակում են, ինչ անեն, ուր գնան, սկսեն գողություն անեն, մուրացկանություն անեն, փախչեն երկրից գնան, նորմալ է սա։ Մալացիայի տոնավաճառը փակվում է, ճիշտ եք համարում այդ որոշումը։ Ուղ գործարանները բացվեն, տոնավաճառներն ինչ կլի անեն մարդ։ Մարդիկ փող ունեն, որ բան կնեն։ Ուղ գործարանները բացվեն, տնտեսությունը բարելավվի։ Տոնավաճառն ինչ պետք է սովորական մարդու համար, որ նա աշխատավար չի ստանում, դոշակները քիչ են, չի համապատասխանում միջին ապրելակերպին։ Ինչ ասեմ, մարդկանց մասին է պետք մտածել, ոչ թե տոնավաճառը։ Չգիտեմ։ Ոչ։ Որոշումը դե ոնց ասեմ, քուրս, բաբշե ես մարդկային ձևով ճիշտ չեմ համարում, որովհետև այդ մարդիկ, որ Մալացիայի շուկա թագեր ո՞րն է, այդքան աշխատեն, մեղք է ժողովուրդը, ընդհանրապես այդքան բան, բայց եթե կառավարությունը որոշել է ժողովուրդը ինչ կարարի, ոչ մի բան, այստեղ ոչ մի բան։ Ես իրոքից կցավամ այդ ձևի մարդկանց համար, որովհետև մեղք են էլի, մարդիկ հազից այս ձունձվերով կարող են երկու կոպեկ փող աշխատել։ Հիմա պատկերացնում եք, էդի որ փակեն, ինչքան ժող մարդիկ անգործ կմնան, լիքը մարդ։ Ոչ, սխալ եմ համարում, չէ կարելի։ Որովհետև առևտրականներին պետք է ինչ-որ ձևով կարողանալ տեղ տալ։ Ոչ, եմ սխալ եմ համարում, չի կարելի այդ ամեն ինչը։ Մալացիայի տոնավաճառը փակվում է, ճիշտ եք համարում այդ որոշումը։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև դες ինչքան մարդ մնում է առանց աշխատանքի, իսկ հիմա դրա ժամանակը չի։ Աշխատատեղեր չկան։ Իսկ դա այդ մարդիկ է դրանով են ապրում, իրենց ընտանիքը պահում։ Դրա համար է սխալա, հրկովար է մի բան առած, օգնած, որպեսզի մնան իրենց տեղերում։ Չէ, բայց ժողովուրդ ինչ պետք է անե։ 600 մարդ կան դե աշխատող, այդ մարդիկ ինչո՞վ պետք է ապրեն։ Սկզբից ապահովեցեք նրանց, հետո փակեցեք։ Ճիշտ ասած, քաղաքակիրտը առևտուր չի ընդեղ, բայց դե չգիտեմ, կարող ավելի լավ բան են առաջարկում մարդկանց։ Դեր առաջարկներ չեն եղել։ Դե չգիտեմ, արդեն է դիրակ պետք է որոշեն ղեկավարներ կամ։ Ոչ, ճիշտ չենք համարում։ Մարդիկ ինչ պետք է անեն, իրանց հացի գումարն են վաստակում։ Դուք ճիշտ եք համարում դա։ Ժողովուրդը մնում առանց այդ էլ ապրելու բան չունեն, առանց այդ էլ շատ աղքատիկ վիճակում են, այդքան մարդուն փակում են, ինչ անեն, ուր գնան, սկսեն գողություն անեն, մուրացկանություն անեն, փախչեն երկրից գնան, նորմալ է սա։ Ինչի պիտի փակեն, բա մեղք չեն այդ ժողովուրդը, մեղք չեն, մեղք չենք մենք, կարելի է բա այդպես։ Այս քաղաքում են, մայրաքաղաք են, նկատում են, անտարբերության մեջ փայլում են, խնդրեմ կեղծոտությունը, քաղաքի կենտրոնը, այսպես պետք է լինի, մա ուր է։ Երկրաչափական պրոգրեսիայով առաջ են գնում, Նիկոլեկավ, առաջ են գնալու, երկրաչափական պրոգրեսիայով դեռ մի բան էլ ավելի հետ են գնում, այս վիճակը, ու հիմա կպել են այդ խեղճու կրակների, քանի ընտանիք կմնա սովոց։ Մտածի, քանի ընտանիք, համոզված եմ, քանի անգամ եղել եք տոնավաճառում տարբեր առիթներով, դե պատկերացրեք հետ կան, ինչ անեն, ուր գնան, գնան միանան Թուրքիային, դե միացրել է, էլ ինչ ա մնացել։